Անցյալ գիրակի մենք նոր քարոզաշարք սկսեցինք, որը վերնագրված է այսպես. Պատգամ ճիշտ ապրելու եւ ճիշտ խոսելու մասին։ Սուրբ գիրքն ասում է, որ մարդու բերանը սրտի ավերցուկից է խոսում։ Ինչ կա հոգուդ մեջ, ինչ կա սրտիդ մեջ, ով ես դու քո ներաշխարի մեջ, այն է, որ քեզանից դուրս է գալիս։ Եվ ասեմ մի բան, ինչ որ մեզանից դուրս է գալիս, այն է, որ կամ գունազարդում է մեր կյանքը, կամ ապականում է այն։ Հիսուսն ասաց Փարիսեցիներին, որ այն, ինչ որ մտնում է բերանից ներս, այն չէ, որ պղծում է մարդը, այլ այն, ինչ որ դուրս է գալիս ներսիցդ։ Սա շատ կարևոր է։ Սա շատ կարևոր է, որովհետև դարձյալ Աստծո խոսքն ասում է, քո բերանից ելած խոսքերով պիտի դատապարտվես կամ արդարանաս։ Մենք խոսում ենք խոսքի կարևորության մասին, բարի կարևորության մասին, որին շատ հաճախ մենք կարևորություն չենք տալիս, ուշադրություն չենք դարձնում։ Մենք մեր բարերը, մեր խոսքերը շաղ ենք տալիս, առանց գիտակցելով, որ այն կարող է լուրջ եւ ծանր ու անդառնալի հետևանքներ թողնեն մեր ներկայի եւ ապագայի համար։ Մեր բերանի վրա հաշվիչ սարք չկա, որպեսի հաշվարկի, թե որքան բառ ենք օրվա մեջ ասում եւ ինչ տեսակ բառեր ենք ասում եւ ինչ թանկ կարող է նստել այդ խոսքերն, այդ բառերը մեզ համար։ Իզուր չէ, որ Աստված երկինքն ու երկիրը արարեց հենց խոսքով եւ ոչ թե լոկ միայն ցանկությամբ կամ իր սրտի ուզածով, կամ էլ ինչ որ հատուկ գործողություններով եւ աշխատանքի շնորհիվ, այլ խոսքով արարեց։ Եվ ինչ որ արարվեց, գրված է, բարի է։ Այն, ինչ որ խոսքը արարեց, այն բարի էր։ Հարց. Արդյոք մեր խոսքը ուժ ունի արարելու։ Այո թե ոչ։ Եվ արդյոք մեր արարածը բարի է, թե ոչ։ Մեր ստեղծածը բարի է, թե ոչ։ Հավատացեք, խոսքը կարող է կյանք տալ եւ խոսքը կարող է սպանել։ Խոսքի հասցրած վերքը շատ դժվար է բուժվում։ Շատ ավելի դժվար, քան դանակի կամ սուրի հասցրած սպին ու վերքը։ Ոտքով ստացած հարվածը այդքան ցավ չի տալիս մարդուն, որքան անվնաս թվացող բառը եւ խոսքը։ Արտաքին վիրավորանքները բժշկի միջամտությամբ կամ ժամանակի ընթացքում բուժում ստանում են եւ անգամ մոռանում ես փոքր ժամանակ, ինչ որ մի տեղից ընկել ես, որ մեկը դե հիշում։ Է, ի՞նչ եք հիշում։ Այնքան եմ ընկել, որը հիշեմ։ Միչև հիմա հիշում ու լացում եք։ Այդ տեղով, որ անցնում եք, հուզվում եք։ Չէ, այն տարածությունը, որտեղ որ ես շատ եմ ընկել, աշխարհիս ամենասիրածս վայրն է։ Այդ մեր բակն է, մեր հայաթը։ Չէ՞։ Սակայն մանուկ հասակում, պատանի տարիքում լսած խոսքեր կան, որոնք իրենց անդառնալի հետքն են թողել ձեր ողջ կյանքի վրա, որոնք ազդել են ձեր ողջ հոգեկերտվածքի վրա, որոնք փոխել են ձեր ճակատագրերը, ձեր կյանքերն են փոխել։ Խոսքը կարող է քանդել, խոսքը կարող է ավիրել, խոսքը կարող է նաև կյանք տալ, բժշկել, հույս տալ։ Երեմիա մարգարեություն 23-րդ գլուխ 28 եւ 29-րդ համարները նախ ընթերցենք։ Երաստեսնող մարգարեն, թող
երաս պատմե։ Իսկ իմ խոսքս ունեցողը ճշմարտությամբ թողիմ խոսքս հայտնե։ Հարդը ծորենիքով ինչ է կսետերը։ Միթեմ խոսքս կրակի պես չէ կսետերը կամ ապարաժը կոտրող մուրճի պես չէ։ Ամեն։ Երաս տեսնող մարգարեն թող երաս պատմե։ Բայց իմ խոսքը ունեցողը թող այն ճշմարտությամբ խոսի։ Իմ խոսքը ունեցողը թող ճշմարտությամբ խոսի։ Եթե դու ունես Աստծո խոսքը, եթե Աստծո խոսքը քո մեջ է բնակվում, եթե դու շարունակ սնում ես քեզ, լսում ես Աստծո խոսքը, կարդում ես Աստծո խոսքը, եւ այն բնակություն է հաստատում քո հոգում, դու ունես կարևոր պարտականություն այդ խոսքը ճշմարտությամբ փոխանցել, այդ խոսքը ճշմարտությամբ խոսել։ Աշխարհում շատ եւ շատ մարդիկ կան, որոնք Աստծո խոսքը չունեն, Աստծո խոսքը չգիտեն, Աստծո խոսքը չեն լսել, Աստծո խոսքը նրանց մեջ չի բնակվում, եւ այդ մարդիկ խոսում են ինչպես ուզում են, ինչպես գիտեն, ինչքանով կարողանում են, իրենց մեղավոր բնությունից, իրենց մեղավոր էությունից խոսքեր են արտահայտում, խոսքեր են ծնում եւ այդպիսով արարում են, ստեղծում են իրենց շրջակա աշխարհը։ Շատ մարդիկ կան, որոնք որ Աստծո խոսքը ունեն, բայց չեն խոսում այն։ Աստծո խոսքը լսում են, Աստծո խոսքով սնվում են, բայց Աստծո խոսքը չեն փոխանցում։ Շատ մարդիկ կան, որոնք որ Աստծո խոսքը ունեն, Աստծո խոսքը ինչ որ կերպ փոխանցում են, բայց ոչ ճշմարիտ։ Բայց տիրոջը հորդորն է այս հատվածում։ Դուք որ ունեք իմ խոսքը, ճշմարտությամբ խոսեք այն։ Ոչ հենց այնպես, ոչ ինչպես կարող եք, ոչ երբ ձեզ հարմար է, ոչ երբ ձեզ շահավետ է, այլ խոսեք այն ճշմարտությամբ։ Աստծո խոսքը խոսվում է երկու կերպ։ Բարերով եւ կյանքով։ Բարերով, խոսքով, խոսքը փոխանցելով եւ քո ապրած կյանքով։ Եվ ինչպես անցյալ անգամ ասացինք, այն պետք է հավասարակշռված լինի, բալանսավորված պետք է լինի։ Աստծո խոսքը խոսվում է ճշմարտությամբ, երբ խոսվում է ուղիղ, առանց ծռելու, առանց կոմպրոմիսների, առանց հարմարացնելու, առանց պայմանների իրավիճակներից ելնելով այն ձևափոխելու, այլ այն խոսվում է ուղղ, ինչպես որ տրված է, ճիշտ այնպես, առանց ավելացնելու եւ առանց պակսեցնելու, եւ Աստծո խոսքը խոսվում է կյանքով, երբ այն ապրում ես։ Այսպես է, որ ազդեցություն է թողնում այդ խոսքը մարդկանց կյանքերի վրա։ Այսպես է, որ այս խոսքը ուժ է ունենում կյանք փոխելու, բերելու բժշկություն, բերելու հույս, բերելու հավիտենական կյանք,
Եվ մենք որպես Աստծո խոսքը ունեցողներ պարտավոր ենք այդ խոսքը խոսելու ճշմարտությամբ, այսինքն այն փոխանցելու խոսքով եւ կյանքով։ Եթե մենք այսպես չենք վարվում, եթե մենք խոսքը չենք փոխանցում ուղիղ եւ խոսքը չենք ապրում ճշմարտապես, այն նման է հարդի եւ ոչ ծորենի։ Իսկ Սուրբ Գիրքն ասում է, հարդը ծորենի մոտ ի՞նչ է։ Մենք ինչով ենք կերակրում մեր շուրջիններին, չոր խոտով թե ծորենով։ Ինչով ենք կերակրում, ի՞նչ ենք տալիս մեր շրջապատին, չոր խոտ թե ծորեն, հաց։ Որքան հավատացյալներ կան, որոնք բավարարվում են մարդկանց տալով չոր խոտ, բայց ոչ ծորեն։ Հարդը ծորենի մոտ ի՞նչ է։ Հիսուսն ասաց, չէ՞ որ իմ խոսքը մուրճի պես է, չէ՞ որ իմ խոսքը կրակի պես է։ Միթե իմ խոսքը կրակի պես չէ, կսետերը, կամ ապարաշ կոտրող մուրճի պես չէ։ Որքան քարե սրտեր, որքան կարծր սրտեր կոտրվեցին, ինչի շնորհիվ։ Խոսքի շնորհիվ։ Որքան անզգա մարդիկ, կարծրացած մարդիկ, հակառակվող մարդիկ, Աստծո դեմ կռիվ տվող մարդիկ, այն արհամարող մարդիկ խոնարհվեցին այդ խոսքի առաջ, ապաշխարեցին, զղջումով տիրոջ առաջ եկան, որովհետև երբ որ խոսքը տրվում է ճշմարտապես, այն քանդում է ապարաժը մուրճի պես։ Նաև ասում է, իմ խոսքը կրակի պես է։ Գիտեք, Հովհանես Մկրտիչն ասաց, ինձանից հետո եկողը ձեզ պետք է մկրտի հոգով և կրակով, ճիշտ է։ Շատերը հարցնում են, թե ինչ է նշանակում կրակով պետք է մկրտի, չէ՞։ Տարբեր մեկնաբանություններ կան։ Մեկնաբանություններից մեկը սա է, որ ես ինքս նաև հավատում եմ դրան, որ այն վերաբերվում է նաև դատաստանին, կրակի դատաստանին, որովհետև Սուրբ Գիրքն ասում է, ամեն մարդու գործ կրակով պիտի անցնի, և նրա գործը, ում գործը, որ իրական է, ճշմարիտ է, երկաթ է, ոսկի է, արծաթ է, պիտի անցնի այդ կրակով և պետք է չայրվի, բայց ում գործը հարդ է, խոտի պես, եղեգի պես, պարապ, դատարկ, փուչ, այն կրակով անցնելու է և այրվելու է։ Բայց նաև այս խոսքը, որ պետք է մկրտի կրակով, նշանակում է, իր խոսքով պետք է մկրտի, իր խոսքի մեջ պետք է թաթախի, իր խոսքի մեջ պետք է առնի։ Ինչպես ենք մենք մկրտվելով ջրի մեջ, խորասուզվում, ամբողջությամբ թրջվում այդ ջրի մեջ, այդպես և խոսքի մեջ պետք է թաթախվել, խոսքի մեջ պետք է մտնել։ Այդ խոսքն է, որ այրելու է մեր մեջ այդ հինը, մեղավորը, անցողիկը, և կյանք է տալու մեզ։ Մեկ ճշմարտություն, որ ցանկանում եմ այսօր ձեզ փոխանցել, այն է, դառնանք այն ճշմարտությունը, որը մենք խոսում ենք։ Եկեք դառնանք այն ճշմարտությունը,
որը մենք խոսում ենք։ Այսինքն լինենք այն, ինչը որ մենք խոսում ենք։ Շատ անգամներ մենք արտահայտում ենք մեր խոսքի մեջ մեր իդեալները։ Մենք խոսում ենք նրա մասին, ինչը որ կցանկանայինք լինել։ Բայց իրականության մեջ մենք ով ենք, ինչ ենք, արդյոք մեր խոսացածն ենք մենք։ Մենք խոսում ենք մեր երազներից։ Մենք խոսում ենք ինչպիսի ընտանիք կցանկանայինք ունենալ։ Դու հարցրա մարդկանց։ Հարցրա, ինչպիսի ընտանիք կցանկանայիր ունենալ։ Դու կտեսնես ամեն մարդ ինչ գեղեցիկ ձևով նկարագրելու է այն, չէ՞։ Ասա ինձ, ինչպես ես պատկերացնում քո ընտանիքը։ Ինքը երբ որ սկսի նկարագրել իր ընտանիքը, դու ակամայից կսիրահարվես։ Կասես, թե անկրկնելի եւ մի անպատմելի անձնավորություն է դիմացինս։ Յուրաքանչյուրս ամեն մեկիս մասին է խոսքը։ Ամեն մեկս շատ գեղեցիկ ձևով, կատարյալ ձևով մենք խոսում ենք մեր երազների մասին, մեր իդեալների մասին, մեր պատկերացումների մասին, այն ինչ որ մենք կցանկանայինք լինել։ Բայց հարց, որքանով ենք մենք ձգտում լինելու դա, հասնելու դրան, դառնանք այն ճշմարտությունը, որը մենք խոսում ենք, չէ՞ որ մենք ուզում ենք խոսել ճշմարտությունը, եւ մենք խոսում ենք ճշմարտությունը։ Շատ կարևոր է խոսել Աստծո խոսքը։ Բայց գրված է, խոսիր այն ճշմարտությամբ։ Իսկ ճշմարտությամբ խոսել նշանակում է ձգտել լինել դա։ Ճշմարտությամբ խոսել նշանակում է ինչպես որ կա այն փոխանցիր, առանց ծռելու, առանց խեղաթյուրելու։ Նաև այն նշանակում է ապրել այն, ձգտել հասնել դրան։ Հիմա ուրիշ հարց եմ ուզում ձեզ տալ։ Արդյոք մենք կարող ենք խոսել միայն այն ժամանակ, երբ ամբողջովին ապրում ենք այն, ինչ խոսում ենք։ Մտածեք սրա մասին։ Հարցս կրկնում եմ։ Արդյոք մենք կարող ենք խոսել միայն այն ժամանակ, երբ ամբողջովին ապրում ենք այն, ինչ որ խոսում ենք։ Հասկանալի է հարցը։ Արդյոք մենք պետք է խոսենք միայն այն ժամանակ, երբ ամբողջովին ապրում ենք այն, ինչ որ խոսում ենք։ Եթե մեր բոլոր բարերը ծածկեին մեր գործողությունները, հավանաբար մենք կդատապարտվեինք մշտական լռության։ Եկեք ազնիվ լինենք։ Եթե մեր բոլոր բարերը ծածկեին մեր բոլոր գործողությունները, հավանաբար մենք կդատապարտվեինք մշտական լռության։ Եթե ազնիվ լինենք, պիտի ասենք, որ մենք միշտ չէ, որ ապրում ենք այն, ինչ որ խոսում ենք։ Եվ սրանում պետք է ազնիվ լինել, պետք է խոստովանել սա։ Որքան էլ գեղեցիկ կերպով մենք արտահայտենք մեր խոհերը, մեր մտածմունքները, մեր իդեալները, սա դեռ չի նշանակում, որ մենք ամբողջությամբ այն ապրում ենք։ Եվ հարց, եթե մենք այն չենք ապրում, արդյոք սա նշանակում է, որ մենք չպետք է այն խոսենք։ Երբեմն մենք կոչված ենք հրճակելու Աստծո սերը, նույնիսկ երբ մենք դեռ լրիվ ի վիճակի չենք դա ապրելու։ Մենք կոչված ենք հրճակելու Աստծո սերը անգամ այն ժամանակ, երբ մենք դա ամբողջությամբ չենք վերապրում։
միշտ ձեզ սիրված եք զգում Աստծո կողմից։ Անկեղծ խոսենք։ Ամեն օր, օրը 24 ժամ ձեզ սիրված եք զգում Աստծո կողմից։ Ես չեմ ասում, եթե Աստված ձեզ սիրում է։ Դուք գիտեք, որ Աստված ձեզ սիրում է։ Եվ մենք սրանում կասկած չունենք։ Մենք գիտենք, որ Աստված սիրում է մեզ, բայց արդյոք միշտ զգում ես այդ սերը։ Չի լինում կյանքիդ մեջ պահեր, դրվակներ, որ քեզ սիրված չես զգում։ Չի լինում կյանքիդ մեջ պահեր, դրվակներ, որ քեզ լքված ես զգում, քեզ թողնված ես զգում, քեզ անպիտան ես զգում, քեզ վիրավոր ես զգում, քեզ ցավերի մեջ խորտակված ես զգում։ Բայց մենք արդյոք բաց չենք թողնում ասելու, որ Աստված սիրում է մեզ։ Մենք երբեք չենք կասկածում Հովանու 3:16-ի վրա, որ Աստված այնպես սիրեց աշխարհը, ու ես գիտեմ, որ այդ աշխարհի մեջ ես կամ, որ միչև իսկ իր միածին որդուն տվեց, որով որ նրան հավատա չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Եվ մենք հրճակում ենք սա, շարունակ հրճակում ենք, որ Աստված սեր է, թեև մեր կյանքի շատ դրվակներում մենք այդ սերը լիարժեք չենք ապրում։ Ինչ պատճառներով, ես հիմա չեմ խոսում այդ պատճառների մասին։ Մենք հրճակում ենք այն։ Դու միշտ քո ամուսնու կողմից սիրված ես զգում։ Դու միշտ քո նշանածի կողմից սիրված ես զգում։ Դու միշտ քո ընկերների կողմից, քո ընկերուների կողմից սիրված ես զգում քեզ։ Հիմնականում գիտեմ, այո։ Իհարկե ոչ։ Բայց սխալ է անընդհատ կասկածել այդ սիրո վրա։ Անընդհատ կասկածել։ Չի կարելի օրվա մեջ 10 անգամ կասկածել սիրումա թե չի սիրում։ Սիրում կան, չէ՞, այդպես մարդիկ։ Օրը 5-6 անգամ, 7 անգամ ինքը գալիս, կարող է ինձ էլ չես սիրում։ Մի պետք չէ այդպես անել, չէ՞։ Արդյոք նշանակում է, որ մենք կեղծավորներ ենք, երբ խոսում ենք, բայց ոչ լիարժեք ենք այն ապրում։ Նորից հարց։ Արդյոք այն նշանակում է, որ մենք կեղծավորներ ենք, երբ խոսում ենք, բայց ոչ լիարժեք ենք այն ապրում։ Պետք է պատասխանեմ այս հարցին այսպես։ Միայն այն դեպքում, երբ մեր սեփական բարերը մեզ չեն կանչում փոխվելու, նորոգվելու, հավատափող լինելու, վերադառնալու այն ամենին, ինչը որ մենք խոսում ենք, երբ մեր բարերը մեզ չեն կանչում դրան, երբ մեր ներքին հավատքը այլ է եւ մեր բարերը այլ, միայն այս ժամանակ կարող ենք կոչել մարդուն կեղծավոր։ Ոչ թե այն ժամանակ, երբ որ նա խոսում է ու լիարժեք այն չի ապրում, այլ այն ժամանակ, երբ որ նա մի բան է խոսում, բայց ուրիշ բանի է հավատում։ Հասկանալի է։ Կյանք աշխարհից վրա որևէ մեկը չկա, որ լիարժեք ապրում է այն, ինչ որ նա խոսում է։ Մենք քիչ հետո կգանք դրան։ Բայց կեղծավորությունը կայանում է նրանում, փարիսեցիությունը կայանում է նրանում, երբ դու խոսում ես այլ բան, բայց հավատում ես այլ բանի։ Կեղծավորությունը այնտեղ է, երբ քո խոսքերը քեզ չեն կանչում հավատափող լինելու։ Ինչ է նշանակում հավատափող լինելու։ Այսինքն այն ինչին, որ հավատում ես, որը որ չի համապատասխանում նրան, ինչ որ դու խոսում ես, սրա փոփոխությանը։ Նայեք, ինչը ասում Սաղմոսի մեջ Դավիթը։ Մեկ բառ եմ ուզում կարդալ,
116:10 Հավատացի անոր համար խոսեցա։ Սաղմոս 116:10 Հավատացի անոր համար խոսեցի։ Ոչ թե կյանքը ապրեցի դրա համար խոսեցի, այլ հավատացի դրա համար խոսեցի։ Ես խոսում եմ այն ինչին, որ հավատում եմ։ Սա դեռ չի նշանակում, որ ես ամբողջությամբ ապրում եմ այն ինչին, որ ես հավատում եմ։ Բայց ես խոսում եմ այն ինչին, որ ես հավատում եմ, եւ ես ուզում եմ ապրել այն ինչը, որ ես խոսում եմ։ Սա է կատարելության ուղին, սա է կատարելության ճամփան։ Կատարելության ճամփան անսխալ լինելը չէ, կատարելության ճամփան, չգիտեմ, մեղքեր չգործելը չէ, հանցանքներ չգործելը չէ։ Կատարելության ճամփան, երբ որ դու խոսում ես այն, ինչին որ դու հավատում ես, եւ ձգտում ես լինել այն, ինչին որ դու հավատում ես, կամ ինչ ինչը որ դու խոսում ես։ Սա է ճամփան, սա է ուղին։ Հիսուսն ասաց. Կատարյալ եղեք, ինչպես ձեր հայրն է կատարյալ։ Դա մեկ օրվա մեջ չենք դառնում, բայց դա մի ճամփա է, մի ուղի է, որը մենք ընտրել ենք, որ մենք պետք է գնանք, եւ մենք սկսում ենք դավանել այն։ Այլապես մեր մեջ կռիվ կա, մեր մեջ պատերազմ կա։ Եվ որևէ մեկը թող չպարծենա իր արդարությամբ եւ իր սրբությամբ ու իր կատարելությամբ։ Ու որևէ մեկը թող չկարծի, որ եթե մեկը լավ խոսում է, ուրեմն անսխալական է, ուրեմն նա խնդիրներ չունի, ուրեմն նա կատարյալ է, եւ երբեք մի գայթակղվեք, երբ որ մեկը խոսում է, բայց ոչ միշտ է դա ամբողջությամբ իրականացնում։ Հիմա տեսեք ինչ է ասում Հռոմեացիս նամակի մեջ Պողոս առաքյալը, 7-րդ գլուխ 14-25-րդ համարներին ենք ընթերցելու։ Վասնզի գիտենք, թե օրենքը հոգևոր է, բայց ես մարմնավոր եմ, մեղքի տակ ծախված։ Քանզի ինչ որ կնեմ, չեմ ճանչնար։ Չէ թե ինչ որ կուզեմ, զայն կնեմ, հապա ինչ որ կատեմ, զայն կնեմ։ Բայց եթե չուզածս կնեմ, հավանություն կտամ օրենքին, թե բարի է։ Իսկ արդ ոչ թե ես կնեմ զանիկա, հապա մեղքը, որ իմ ներսդիս կբնակի։ Քանզի գիտեմ, որ իմ ներսդիս, այսինքն իմ մարմնի մեջ բարի բան մը չի բնակիր, վասնզի կամեցողությունը կա քովս, բայց բարին ի գործ դնելը չեմ կարողանում։ Քանզի ոչ թե բարին, որ կուզեմ, զայն կնեմ, ապա չարը, որ չեմ ուզեր, զայն կնեմ։ Իսկ եթե ես չուզածս բանը կնեմ, ալ ոչ թե ես կնեմ զանիկա, հապա մեղքը, որ իմ ներսդիս բնակած է, ուստի ես կգտնեմ օրենքը, որ երբ բարին ընելը կամենամ, չարը իմ քովս կլա։ Վասնզի ներսի մարդուն նայելով Աստծո օրենքին կհավնիմ, կամ Աստծո օրենքին հավատում եմ, բայց ուրիշ օրենք մը կտեսնեմ իմ անդամներուս մեջ, որ իմ մտքիս օրենքին դեմ կպատերազմի եւ զիս գերի կնեմ մեղքի օրենքին, որ իմ անդամներուս մեջ է։ Ինչ խղճալի մարդ եմ ես, ով պիտի ազատե զիս այս մահկանացու մարմնեն, եւ 25-րդ համարը գոյություն Աստծո մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին ձեռքով։ Ուրեմն ես ինքս մտքով Աստծո օրենքին կծառայեմ ու մարմնով մեղքի օրենքին։ Այստեղ շեշտը սրա վրա է դրված, ոչ թե ինչ ես անում, այլ ինչին ես հավատում։ Հասկանում եք։ Այստեղ շեշտը դրված է ոչ թե ինչ ես անում, այլ ինչին ես հավատում։ Սա շատ կարևոր է գիտակցել։ Արդյոք սա նշանակում է կարևոր չէ ինչ ես անում, այլ կարևոր ինչին ես հավատում։ Ոչ։
Եթե դու կարծում ես, կարող է կյանքիդ մեջ հասնի մի օր, որ դու ամբողջությամբ կանես այն, ինչ որ Աստված է ուզում, չարաչար սխալվում ես։ Քանի դեռ մենք այս մեղավոր մարմնի մեջ ենք, քանի դեռ ծախված մեղքին և գերիվարված, ինչպես առաքյալն է ասում, այս մարմնի մեջ եղած ժամանակ, այս մարմինը շարունակ ունակ է մեղք գործելու։ Բայց ինչ է Աստված կարևորում և որն է թելը, այս կծիկի թելը, որ տանելու է մեզ դեպի հաղթանակ։ Սա է, թե քո հավանությունդ ինչին ես տալիս։ Մեղքի օրենքին, թե Աստծո օրենքին։ Ինչին ես հավատում։ Եվ որ Հովհանես Առաքյալն ասում է, վերստին ծնվածը մեղք չի գործում, նա նկատի չունի, որ վերստին ծնված մարդիկ չեն սխալվում, չեն սայթակում, Պետրոսի նման չեն ուրանում, չգիտեմ, Պողոսի դեմ ինչեր եղան, մյուսը ինչեր արեց եւ այլ, սա սրանը չի վերաբերվում։ Վերստին ծնվածը մեղք չի գործում, սա նշանակում է, վերստին ծնվածը երբեք մեղքին հավանություն չի տալիս։ Վերստին ծնվածը երբեք մեղ գործելուց ինքն իրեն լավ չի զգում։ Վերստին ծնվածը երբեք ցանկանալով, գիտակցելով, հոժարությամբ, ուզելով եւ այլն ու չի գնում դա պիտա։ Սա կռիվ է, սա պայքար է, արյոն թափելու չափ պատերազմ է։ Վերստին ծնված ուրիշ խոսքով ասած, հավանություն է տալիս Աստծո օրենքին։ Հավատում է սրան։ Ոչ ոք ամբողջովին չի ապրում իր սեփական իդեալներն ու տեսիլքները։ Ոչ մեկ։ Բայց պետք է զգուշանանք, որ չլինի թե չարը օգտագործի մեր այս մեղսական վիճակը, այս մեղավոր վիճակը, մեր այս անկատարությունը և ստիպի մեզ լռել ու չխոսել։ Այս է խնդիրը։ Զգուշանանք, որ Սատանան չօգտագործի մեր այս մեղավոր վիճակը, մեղսական վիճակը, մեր այս շարունակ անկումները և սրանով մեզ ստիպի, որ դու անարժան ես, որ դու իրավունք չունես խոսելու, որ դու լրիր, որ դու տես ինչքան վատն ես, որ դու մեղավոր ես, որ դու ավելին անել չես կարող, եթե այսքան տարի հետո դու հակված ես այդ մեղքը գործելու, ուրեմն քո հավատքը սուտ է, դու պարապ հավատացյալ ես, դու իրական չես և լրիր ու լրիր։ Սատանայի նպատակը նայեք, որն է սիրելին էր, որ մենք լրենք, որ մենք դադարենք դավանել Հիսուսի անունը, որ մենք դադարենք Աստծո խոսքը տալ։ Սա է Սատանայի ուզածը։ Եվ դա անելու համար նա օգտագործել է մեր տկարությունները, մեր թերացումները, եւ նա շարունակ մեր աչքի առաջ է բերելու, որ մենք մեզ նկատենք անարժան եւ լրենք, սուս մնանք։ Չնայած մեր տկարություններին, մենք պետք է հիշենք, որ կա Հիսուս Քրիստոս, մեր Փրկիչը։ Այս ամեն նկարագրությունը տալուց հետո Պողոս Առաքյալն ասում է, բայց գոհություն Աստծո, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Գոհություն Աստծո, որ նա մեր Փրկիչն է, նա մեզ փրկում է այս վիճակներից, մեր ընկած վիճակներից, մեր մեղավոր վիճակներից, մեր տկարությունների մեջ հայտնված վիճակներից, մենք Փրկիչ ունենք, որ կարող է ներել, կարող է փրկել, կարող է փոխել, կարող է կյանք տալ։ Ու մենք պետք է հրճակենք սա։ Մենք պետք է հավատանք սրան։ Եվ մենք պետք է շարունակենք խոսել օրհնություն, կյանքի հուսադրող և աստվածային սիրո խոսքեր։ Մենք պետք է շարունակենք խոսել։ Մենք պետք է շարունակենք խոսել կյանք տվող խոսքեր, հույս տվող խոսքեր, սիրո խոսքեր։ Մենք պետք է մեր շրջապատը լեցնենք այս կյանք տվող
Աստծո խոսքով եւ ձգտենք նմանվել, ձգտենք համապատասխանել այն խոսքերին, որ մենք խոսում ենք, այն ճշմարտությանը, որը մենք դավանում ենք։ Հասկանալի է խնդրի լուծումը որտեղ է։ Ուրեմն, հրճակելով մեր իդեալները ու տեսիլքները, մեծ համարձակությամբ եւ մեծ համեստությամբ մենք աստիճանաբար կդառնանք այն ճշմարտությունը, որը խոսում ենք։ Կրկնեմ, հրճակելով մեր իդեալներն ու մեր տեսիլքները մեծ համոզվածությամբ եւ մեծ համեստությամբ, սա շատ կարեւոր է, մեծ համարձակություն եւ մեծ համեստություն, մենք աստիճանաբար կդառնանք այն ճշմարտությունը, որը խոսում ենք։ Մենք պետք է դավանենք այն ինչին, որ մենք հավատում ենք, եւ մենք այնքան պետք է դավանենք, որ դա շարունակ դառնա մեր նշանաբանը, մեր կյանքի նպատակը, մեր ուղին։ Մի օրինակ բերեմ։ Շատ անգամներ ծնողներն իրենց երեխաներին դասիրակում են այսպես. «Դու վատն ես, դու մարդ չես, դու մեղա-մեղա կենթանու անուններ են տալիս, էս, քո նմանը չկա, քո նման երեխա չկա, քո նման երեխեն չլինի» եւ այլն։ Շատ ծնողներից եմ լսել այսպիսի խոսքեր։ Շարունակ գցելով երեխայի ինքնագնահատականը, եւ երեխան փոքր տարիքից սկսում է հավատալ, որ ինքը դա է։ Եվ հավատացեք, նա ավելին լինելու, դրանից բարձր լինելու ձգտում չունի։ Դա դառնում է իր աշխարը, դա իրեն տրված գնահատականն է։ Նա սկսում է հավատալ դրան, որ նա դա է։ Եվ մի զարմացեք, որ այդ երեխան հետո մեծանում է, դառնում է հանցագործ, դառնում է գող, ավազակ, անբարոյական, որովհետև երեխան փոքր տարիքից, աղջիկ երեխան փոքր տարիքից մի բան ուզեցել ընկերուհու նման անի, դրսում մի բան է տեսել, հեռուստացիոն մի բան է տեսել, դրա նման է ուզում անի, ու անմիջապես գնահատական է ստանում, ինչ որ վատ, անբարոյականի պտպես է հագնվել, անբարոյական էս վատ բառեր, ինքը սկսում է հավատալ, որ նա դա ինքն է։ Նա ուրիշ երաշ չունի, նա ուրիշ փոխվելու, ուրիշ բարձր բաներ չունի։ Իսկ երբ որ ծնողը երեխային դասիրակում է, նրա գնահատականը, ինքնագնահատականը բարձրացնելով, նրա մեջ այն լավ, այն գեղեցիկը նկատելով ու հավատացնելով, որ նա հենց դա է, բայց սրա հետ մեկտեղ սովորեցնելով լինել միշտ համեստ եւ խոնար, երեխան հավատում է։ Ձեր կարծիքով, երբ որ Տերը կոչում էր Կորինթոսի եկեղեցուն սուրբեր, նրանք իրականության մեջ սուրբեր էին, երբ որ կարդում ես Կորինթոսում տիրող իրավիճակը, եկեղեցում տիրող մեղքերը, ասում են ձեր մեջ այնպիսի մեղքեր կան, որ անգամ աշխարհում չկա, աշխարհային մարդկանց մեջ չկա, բայց Պողոսը նրանց դիմում է, ասում է Կորինթոսի սրբերին. Իսկ միշտ ձգտեք հասնելու նշակետը, նշաձողը բարձր միշտ դրեք, միշտ բարձր դրեք։ Երջացնեմ մի հատված եւս կարդալով Կողոսացիս նամակից առաջին գլուխ 27-ից 29-րդ համարները։ Որոնց Աստված ուզեց գիտցնել իր խորհրդին փառավոր ճոխությունը հեթանոսներուն մեջ, որ է Քրիստոս ձեր մեջ փառած հույսը, որ մենք կքարոզենք ու ամեն մարդու կհորդորենք եւ կսորվեցնենք բոլոր իմաստությունով, որպեսզի ամեն մարդ կատարյալ ընենք Քրիստոս Հիսուսով։ Եվս մեկ անգամ ուշադրություն դարձրեք։ Որոնց Աստված ուզեց գիտցնել իր խորհրդի փառավոր ճոխությունը հեթանոսներուն մեջ, որ է Քրիստոս ձեր մեջ փառած հույսը,
որ մենք կարոզենք ու ամեն մարդու կհորդորենք եւ կսորվեցնենք բոլոր իմաստությունով, որպեսզի ամեն մարդ կատարյալ ընենք Քրիստոս Հիսուսով։ Աստված ուզեց իր խորհրդի փառավոր ճոխությունը հայտնի դարձնել հեթանոսների մեջ, անավատների մեջ, ցածր կյանքով ապրողների մեջ, ուզեց իր խորհրդի փառավոր ճոխությունը հայտնի դարձնել, որ է Քրիստոս ձեր մեջ փառած հույսը։ Ինչ հույս ունի այս աշխարհը, ինչ է լսում այս աշխարհը, ո՞րն է այս աշխարհի հույսը, ո՞րն է քո հույսը, ինչի վրա ես դրել այդ հույսը, հույսը ինչի վրա ես դրել։ Աստված ուզում է քեզ հայտնի դարձնել իր փառավոր ու ճոխ խորհուրդները, եւ ասում է, մենք խոսում ենք սա, մենք քարոզում ենք սա, նշանակում է մենք խոսում ենք սա։ Շարունակ Պողոս Առաքյալն ասում է, մենք քարոզում ենք սա, եւ ասում է, վայ ինձ, եթե չքարոզեմ։ Քարոզել ի՞նչ է նշանակում։ Խոսել։ Մենք կանչված ենք խոսելու, թե ոչ։ Ի՞նչ ես խոսում քո շրջապատում։ Ի՞նչ ես խոսում քո շրջապատում։ Ի՞նչ ես խոսում քո շրջապատում։ Խոսում ես այս փառավոր ու ճոխ խորհուրդների մասին։ Ի՞նչ ենք խոսում։ Սերիալներից ենք խոսում, շարունակ մեր պրոբլեմներից ենք խոսում, փողից ենք խոսում, խոսում ենք այն ամեն ինչից, ինչից որ իրենք են խոսում, մարդիկ են խոսում։ Իրենք անհույս, մենք են իրենց անհուսությանը մեր խոսքերով ավելի խավար ենք հաղորդում։ Այնինչ, մենք ունենք այս փառավոր ու ճոխ խորհուրդներն Աստվածային, որ մեզ փոխանցված է որպես իր խոսքը, կյանք տվող խոսքը։ Ու Պողոս Առաքյալն ասում է, որ մենք խոսում ենք սա։ Ինչու՞, որ մենք կարոզում ենք ամեն մարդու կհորդորենք, կսովորեցնենք բոլոր իմաստությամբ, որպեսզի ամեն մարդ կատարյալ ընենք Քրիստոս Հիսուսով, որպեսզի ամեն մարդ կատարյալ դարձնենք, կատարյալ անենք Հիսուս Քրիստոսով։ Խոսում ենք, որպեսզի ամեն մարդ կատարյալ դառնա, այսինքն դառնան այն ճշմարտությունը, ինչ մենք խոսում ենք, դառնանք այն ճշմարտությունը, ինչ որ մենք խոսում ենք։ Չդադարեք խոսել, չդադարեք խոսել։ Սատանայի ուզածը դա է, որ դու լռես, եւ եթե դու լռում ես, դու կատարում ես Սատանայի ուզածը։ Դու լռում ես, որ քեզ հանգիստ զգաս։ Իսկ ինչպես ես հավիտյանս հավիտենից հանգիստ զգալու, երբ տեսնելու ես քո հարևանը, քո ընկերը, քո դասընկերը, քո գործընկերը, քո քույրը, քո եղբայրը, քո հայրը, քո մայրը, քո զավակը, հավիտյանը տանջվում է դժոխքի մեջ, քանի որ դու չուզեցիր խոսել, եւ դու խոսում ես ամեն ինչից, բացի ճշմարտության խոսքերից, բացի սիրո խոսքերից, բացի հույս տվող խոսքերից, բացի փրկության խոսքերից։ Խոսիր, եթե անգամ խոսածդ ամբողջությամբ չես ապրում, խոսիր ու հավատա խոսածիդ, եւ ձգտիր ապրել այն։ Կռիվ է, պատերազմ է, բայց գոյություն Աստծո, մեր Տեր Իսուս Քրիստոսի ձեռքով, որով հաստատ կարող ես հաղթանակ տոնել։ Տերը օրհնի ձեզ իր անվան ու փառքի համար։ Ամեն։ Ոտքի կանենք եւ աղոտ կանենք։ Աշտելի Սուրբ Հայր, երկրպագության ու փառաբանության արժանի մեր Տեր ու մեր Աստված, շնորհակալ ենք, ով Տեր Աստված, որ այս հոգևոր գաղտնիքները ծածուկ պահեցիր, Տեր Աստված, աշխարհի իմաստուններից եւ մանուկներին հայտնեցիր։ Փառք ես Տեր քո խոսքի խորագիտությանը համար, որ այն բժշկարար եւ կենթանարար ուժ եւ զորություն ունի։ Օգնիր Տեր Աստված, որպեսզի այսօրվա սերմանված խոսքերը ճամփի եզրին չընկնեն կամ փշոտ ու քարքարոտ հողի մեջ, որ Սատանան չգա եւ գողանա այն, եւ կյանքի նեղությունները, փորձությունները այն չչորացնեն։ Ապա շնորհիր, որ այն խոսքերը, ինչ որ խոսվեցին այսօր, մեր սրտի խորունկ տեղերի մեջ ցանվեն, եւ այն պտուղ բերի մեկի տեղ 30, մեկի տեղ 60 եւ մեկի տեղ 100։
որպեսի այս խոսքերը դառնան ծորեն, կյանք տվող հասկ, եւ ոչ թե դարման, եւ ոչ թե լոքխոտ, որ դիրք ու զավակտերով դեր, մեր շուրթերը բաց արա դեր, օգնիր, որ մենք բաց անենք, որպեսի այնտեղ քո խոսքերը դնես, որպեսի չամաչենք խոսել կյանքի խոսքեր, չամաչենք խոսել սիրո խոսքեր, չամաչենք խոսել հույսի խոսքեր, չամաչենք խոսել փրկության խոսքեր, չամաչենք խոսել Հիսուս Քրիստոսը մարդկանց տալով, մեր կյանքով, մեր գործով ու մեր սիրով ու մեր խոսքով։ Եմ ինչպես առաքյալն է ասում, ոչ միայն խոսքով սիրենք, ապա գործով եւ կյանքով։ Օրդնին իմա քո զավակներով դեր, եւ եթե այստեղ ետ մեկ հոգի կա, որ դեռ քեզ չի ընդունել, աղոթում եմ, որ դու հիմա թակես նրա մեղավոր սիրտը քո խոսքով եւ ապաշխարության հոգին առատորեն ցող թափվի դեր, որպեսզի ընդունելով քեզ կյանք ու փրկություն ունենա։ Սիրելի ընկեր, սիրելի բարեկամ, որ լսեցիր այս պատգամը, այս խոսքի միջոցով Հիսուս թակեց քո սրտի դուռը, մի մերժիր նրան, նա քո կյանքն է, քո փրկությունն է։ Թույլ մի տուր, որ նա անցնի այսօր այստեղից, առանց քեզ կյանք տալու, առանց քեզ փրկություն տալու, մեղքերդ խոստովանիր եւ հրավիրիր Հիսուսին սրտիցդ ներս, ով որ խոստովանի կյանք պետք ունենա, ով որ հավատա, որ Հիսուս մեռավ եւ հարություն առավ ու բերանով դավանի կյանք պետք ունենա, ինչու ես մերժում այս հրավերը, երբ կյանքը, կյանքի աղբյուրը եկել է քո դուռը, ցակում է քո դուռը, բացի նրա առաջ սիրտդ ու ասա Տեր Հիսուս, ներիր իմ մեղքերը, ես հրավիրում եմ քեզ իմ կյանքից ներս, փրկիր իմ մեղավոր հոգին եւ բնակվիր իմ մեջ հավիտյանս հավիտենից, ամեն։ Եվ այժմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ ու Հոգու աղորդությունը ձեզ հետ լինի, ամեն։